գյուղատնտեսական մշակաբույսերի արտադրության գործում երկարամյա և արգասաբեր ավանդ ունենալու համար 2017 թվականի մարզի լավագույն հողագործ է ճանաչվել Հրահատ Խաչատրյանը, գյուղ Մարգահովիտ։ Քիտոն տոնակատարությանը ամենամյա մասնակցելու և գյուղատնտեսական մթերքների ցուցանմուշները ցուցադրելու համար լավագույն համայնք է ճանաչվել Կատնաջուր համայնքը, համայնքի ղեկավար Արմեն Պապոյան։ Բոլոր պարգևատրվողներին և շնորհակալություն ենք այդոն ձեզ, պարոն նախարար, պարոն վարսպետ, հարգարժան հյուրեր, սրբազան հայր, շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք, և ուզում եմ կրկին խոսափողը փոխանցել մեծ լորեցուն։ Սիրելիներս, դուք մեր հարգարժան վարսպետի ուղեկցությամբ շրջած կատարեք, տեսեք, թե մեր լորեցիները ինչ բերք ու բարիք են ստեղծել։ Մինչ այդ մենք կսկսենք այստեղ մեր համերգային ուրախ զվարճալի ծրագիրը։ Մենք հարուստ ենք, մենք բախտավոր, մեր տննդյան պայծառ օրեն։ Էլ աշխարհ չենք գալու հոնոր, իր տվածն ենք տալիս իրեն։ Շնորհակալություն, մեծ լորեցում ենք ասում և սկսում ենք Բերքի տոն 2017-ի համերգային ծրագիրը։
Հազորին Գարյան Նակերտրոնի հրքիապարային համույն գեղարեսական ղեկավարը գեղարեսադեղության պարոսույն Սանայի Կարապետյան։ Վանաձորի Գայան Նայքենտրոնը ներկացնում է նաև կատան սպարային համույթը գեղարվեստական ղեկավարը Կրշկին Գայան Նայքենտրոնը, պարսույցը Անահիտ Կարապետյանը։ Դիմավորում ենք կատան սպարային համույթ։ Thank you.
ազգային նախկենտրոնի կադանսպարային համույթ գեղարվեստական ղեկավար Գայանե Թադևոսյան, բարսույց Անահիտ Կարապետյան։ Ձերծապարություններով ճանապարհենք կադանսպարային համույթին Գայանա կենտրոն։ Եվ շարունակենք մեր տոնական միջոցառումը, ես հիշեցնեմ, որ այսօրվա տոնական միջոցառման հովանավորն է եւ աջակիցը Ատբակրեդիտ Ագրիգոլ Բանկը։ Իսկ համերգային ծրագիրը շարունակում է Աշոտ Դալակյանը։ Աշոտ Դալակյանը Ջիվանու անվան աշուղական դպրոցի սան է եւ նա ներկայացնում է այսօր Լեռնապատ համայնքին։ Շնորհակալագիր տրվում է Անտարամուտ համայնքի ղեկավար Արայիկ Գևորգյան Նորումազային Վերքիպոն 2017 տոնակատարությանը, գյուղատնտեսական մտերջների ցուցամնուշները գեղեցիկ ձևավորելու և ցուցադրելու համար։ Լավագույն համայնք ճանաչվում է Անտարամուտ համայնքը Արայիկ Գևորգյան համայնքապետ։ Շնորհակալագիր տրվում է Սարամեջ համայնքի ղեկավար Հայկ Հովանիսյան։ Սարամեջ համայնքի ղեկավար Հայկ Հովանիսյանի հրավիրում ենք բեմարդը։ Շնորհակալագիր տրվում է Գարգար համայնքի ղեկավար Կարեն Զալինյան։ Լոռու մարզային վերքի տոն 2017 տոնակատարությանը գյուղատնտեսական մտերջների ցուցամնուշները գեղեցիկ ձևավորելու և ցուցադրելու համար Գյարգյար համայնք համայնքի ղեկավար Կարեն Զալինյան, հրավիրում ենք բեմարդը։ Շնորհակալագիր տրվում է Դսեղ համայնքին համայնքի ղեկավար Գառնիկ Հովսեփյան։ Լոռու մարզային վերքի տոն 2017 տոնակատարությանը լավագույն մասնակցության համար Դսեղ համայնք պարոն Գառնիկ Հովսեփյան։ Շնորհակալագիր տրվում է Սպիտակ համայնքին համայնքի ղեկավար Գագիկ Սահակյան, Բերքի տոն տոնակատարությանը ամենամյա մասնակցելու և գյուղատնտեսական մտերջների ցուցանմուշները ցուցադրելու համար։ Շնորհակալագիր տրվում է Ագրոհոլդինգ Արմենիա սահմանափակ պատասխանատվության ընկերությանը համայնք ղեկավար Գոհար Ղասաբյան, Ագրոհոլդինգ Արմենիա ընկերություն։ Ընկերության ղեկավար Գոհար Ղասաբյանի հրավիրում ենք բեմարտակ։ Շնորհակալագիր տրվում է Տաշիր կաթ ընկերությանը ղեկավար Հայկ Մարկարյան։ Պարոն Մարկարյանի հրավիրում ենք բեմարտակ։ Տաշիր կաթ ընկերություն։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, և մեր համերգային ծրագիրը շարունակվում է։